Կայժը մաջորդ համարի համար բեմ ենք հրավիրում Արամեն Պետրին և Չարենցին։ Բարև ձեզ, համարը որ է կներկայցնենք, նվիրված է սիրահարների տոնին։ Այո, փետրվարի 14, մի տղայի պատմություն։ Մի տղայի պատմություն, գնացինք։ Գնացեմ, բուծելնիկս դրած է առավոտյան ժամը 10-ի վրա, բայց արտանում եմ առավոտյան ժամը 8-ին SMS-ի ձայնից։ Մտածում եմ ընկերուհիս է, գրել է տոնը շնորհավոր բմբուլս։ Բացում եմ հեռախոսը ու այսօր համալիրում տեղի կունենա Expo 2011 ցուցահանդեսը։ Փորում եմ, որ նորից քնեմ, բայց հասկանում եմ, որ չեմ կարա։ Վեր եմ կենում, արդեն ներվայնացած, միացնում եմ ռադիոն, ալիքներով ֆռում եմ ու հոփ հանկարծ իմ սիրած երգը։ Ու տրամադրությունս բարձրանում է։ I'm gonna set my love with you. Just the two of us. Բարձրանում է։ We can make it if we try just the two. Մտնում եմ բաղնիկ, լվացվում եմ ու նկատում եմ, որ արդեն 5-րդ օրնա մոռանում եմ զուբնոյ պաստա առնեմ։ Վերցնում եմ հինը ու սենց քամում եմ ամենահետաքրքիրն է, որ քամվում է։ Ու հասկանում եմ, որ այսօր էլ ատամներս մաքրեցի ու տրամադրությունս բարձրանում է։ Ակնվում եմ, պատրաստվում իջնեմ քաղաք։ Դուրս եմ գալիս, նստում եմ տրանսպորտ։ 20 հոգանոց գազելով 40 հոգով գնում ենք։ Սենց մի կերպ նստած եմ, դեմս կանգնած է մեկի հետևը, հետևս մեկի դեմը։ Ու այդքան էլ մեկտեղ վարորդը միացնում է մի հատ վատ հայկական ռաբիս գործ։ Ու ես էլ 20-ը պիտի գնամ, մտածում եմ ինչ անեմ, բայց հետո հիշում եմ, որ նաուշնիկները մոտս է, դնում եմ ակայժներիս ու տրամադրությունս բարձրանում եմ։ Just the two of us, yeah, just the two of us. Կանգնում են կարմիր լուսի տակ, կողքերից մի հատ սպիտակ նիվայա կանգնում, ու մեջից գալիս է իմ սիրած երգը։ Just the two of us. Զարմանում եմ, բայց ոչ թե նրա համար, որ լսվում է իմ սիրած երգը, այլ նրա համար, որ ինչի կանգնեց կարմիր լուսի տակ, ու տրամադրությունս բարձրանում է։ Գալիս եմ քաղաք, տեսնում եմ ընկերուհուս, շնորհավորում եմ տոնը։ Էլ ինչ Վալենտին առանց ծաղիկի։ Մոտենում ենք ծաղիկի բուտիկին, ասում եմ, ինչ արժե ծաղիկը։ Նայում է ինձ, նայում է ընկերուհուս ու ժպիտով թիվ է կրակում։ Առնում եմ ծաղիկը ու վաճառողուհու տրամադրությունը բարձրանում է։ Հետո ընկերուհիս ասում է, գնանք կարաոկե։ Ասում եմ, ես ուր, կարաոկեն ուր։ Հետո ասում եմ, լավ, խաթրի զուրշի կամ այսօր տոնը։ Գնում ենք կարաոկե, նստած եմ ու հասկանում եմ, որ ներվայնանում եմ, տանիշից դուր չի գալի, այդ Նատալիներ, այդ Վլադիմիրսկի ցենտրալներ, այդ Я люблю тебя до слёзներ, այդ ով ինձ անի ծեսները։ Սուս մնա։ Կանչում եմ մատուցողին, ասում եմ, ինձ կոնյակ բերեք։ Ես մի քիչ վատ եմ երգում։ Ամաչելով, բայց արդեն լավ խմած, զակազ եմ տալիս իմ սիրած երգը ու Just the two of us. Ու բոլորի դրամատրությունը այս էս բարձրանում է։ Հաշիվը փակում եմ, մոտս բացարձակ փող չի մնում։ Ընկերուս էլ պիտի տաքսիով ճանապարհ եմ, մտածում եմ, ինչ եմ անելու։ Միջով տաքսին գալիս է, մտածում եմ, ոնց եմ փողը տալու։ Գալիս է տաքսին, դուրը բացում եմ ու տեսնում եմ, որ վարորդը իր պապան է։ Ու դրամատրությունս բարձրանում է։ Գնում եմ դեպի տուն, արդեն հոգնած, խմած։ Գալիս եմ լիֆտի մոտ, սխում եմ կնոպկեն, ձեն չկա, ականջեմ դնում, ձեն չկա։ Մեկ էլ առաջի հարգի հարևանը ասում է. Բալաջան, ես լիֆտը 12 տարի է չի աշխատում։ Ու հասկանում եմ, որ այսօր էլ 10 հարկ ոտով պիտի բարձրանամ։ Գալիս եմ դեպի աստիճաններ, դանդաղ բարձրանում եմ ու նկատում եմ, որ դիմացովս կարճ հակած աղջիկա բարձրանում ու դրամատրությունս բարձրանում է։ Մտնում եմ տուն, միացում եմ հեռուստացույցը, մանեմ գալիս ալիքներով։ Сегодня в Москве будет снег. Море салев միայն մեր ալիքով։ Այսօր դու ակնի մասին եք պատմել մի հետ։ Անջատում եմ հեռուստացույցը ու դրամատրությունս բարձրանում է։ Պարկում եմ քնելու։ Ու SMS-ա գալիս։ Մտածում եմ երևի ինգերուիս է։ Գրելա բարի գիշեր կյանք։ Բացում եմ հեռախոսը ու Բա ինչի՞ այսօր չեկաք Expo 2011-ին։ Ու դրամատրությունս բարձրանում է։ Challenge! Արամեն Պետրի!